Շինարարության բարեկարգման վարչությանը հանձնարարական համար 56 զեկուցել Նոր Նորք վարչական շրջանի Սուրբ Սարգիս եկեղեցու եւ Դավիթ Բեկի փողոցի միջնամասում գտնվող այգու շինարարական աշխատանքների ավարտի մասին։ Պարոն քաղաքապետ, Նոր Նորք վարչական շրջանի Սուրբ Սարգիս եկեղեցու եւ Դավիթ Բեկ փողոցի միջնամասում կառուցվել է կասկադային համալիր, որը ներառում է թվով 224 աստիճանահարթակ եւ հավելյալ թվով 15 աստիճանահարթակ մուտքի հատվածում։ Կառուցվել է խաղահրապարակ երեխաների համար, ինչպես նաեւ առանձնացվել է շների համար նախատեսված տարածք։ Այգում անցկացվել է նոր ոռոգման համակարգ եւ նոր արտաքին լուսավորության ցանց։ Այսքանը, պարոն քաղաքապետ։ Մի հատ երևի էկրաններին նայենք, հա, ընդհանուր աշխատանք, ինչ աշխատանք է արվել։ Սիրելի երևանցիներ, Երևանի քաղաքապետարանը շինբարեկարգման ոլորտում իր աշխատանքները բազմապատկել է նախորդ ժամանակաշրջանների հետ համեմատած, եւ նմանատիպ բարեկարգման աշխատանքները իհարկե դարձել են սովորական։ Եւ ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել բոլոր այն անձանց, ովքեր որ ներգրաված են եղել այս ծրագրի շրջանակներում, եւ իրապես մենք ստացել ենք շատ հետաքրքիր նոր միջավայր, նոր կասկադ, Նոր Նորք վարչական շրջանում։ Այնտեղ իրականացրել ենք մոտ 6-7 հեկտար տարածքի վրա ծառատունկ, իրականացրել ենք ոռոգման համակարգի աշխատանքները, պարոն Բեգոյան, ենք են կազմակերպել այդ աշխատանքները եւ նրանց նույնպես շնորհակալություն։ Բոլոր այն անձանց, բոլոր այն երևանցիներին, ովքեր որ մեզ հետ նաեւ մասնակցեցին ծառատունկին, նրանց շնորհակալություն եւ հուսով եմ, որ տվյալ վարչական շրջանի բնակիչները իրապես հաճախ կգնան այս վայր եւ նոր գեղեցիկ միջավայրում կանցկացնեն իրենց հանգիստը։ Եւ եւս մեկ անգամ վերհիշելով Երևանի քաղաքապետարանի ծրագրերը, հարգելի գործընկերներ, երբ որ մենք քիչ ենք խոսում, եւ մենք քիչ ենք խոսում, դա վստահաբար, որովհետեւ այն ծավալի աշխատանքը, որ այսօր է անում Երևանի քաղաքապետարանը, որևէ մի տասնամյակի կամ 20-ամյակի հետ համեմատելը դժվար է։ Եւ այդտեղ վստահաբար այդ ծավալի աշխատանքների մեջ լինում են նաև խնդրահարույց հարցեր, ինչպես նաև ունենք մանկապարտեզներ, ունենք այգիներ մեկ-երկու հատ, որ տենց դժվար է պրոցեսը գնում, բայց այնուամենայնիվ, երբ որ դրականի մասին մենք շատ չենք խոսում, անընդհատ չենք թմբկահարում, միգուցե սխալ համեստությունից ելնելով, այն գնում են, բան են, ասֆալտ են սկսում քերել ճկուտներով։ Միտեղ, որտեղ որ Երևանի քաղաքապետարանը աշխատանքը չի ընդունել։ Ու դա է հիթը դառնում տիկտոկյան։ Ու այնուամենայնիվ այդ վատ լուրերը միշտ մարդկանց ուշադրությունը ավելի են գրավելու, դրանում չի հարցը, բայց մեր պարտականությունն է այն ինչ որ մենք անում ենք, պատշաճ ներկայացնենք երևանցիներին, որովհետև ժողովուրդ ջան, եկեք անկեղծ լինենք, այս 3 տարվա ընթացքում այս ծավալի աշխատանքներ, եռամյա այս քաղաքապետարանի աշխատանքների ծավալը միգուցե համեմատելի է նախորդ 10-15 տարվա ծավալների հետ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։